հինգշաբթի գիշերը տեղափոխեցին խնամքի կենտրոն։ Դա առողջապահության նախարարության ենթակայության տակ է։ Այո։ Ինչ ա կատարվել այդտեղ։ Այստեղ ես եկել եմ, ասենք, մի շաբաթ իմ աղիքները չի գործել, որովհետև ձեզ ասել եմ, հաց չեմ կերել, եկել եմ ստե, աղիքներս գործել ա, մի հատ մայրապետ կա, որ էդի իրա գործն ա։ Այո։ Ինքը չի անում, ես խնդրել եմ, խնդրել եմ, ասել եմ, ես չեմ կարողանում ինձ մաքրեմ, այդ հետև իմ մատը խնդրում եմ մաքրեք։ Օգնեք մաքրենք։ Ինքը չի անում ու մնացածները էլ չի թողում, ասում է, ես եմ որոշում ստե, ում ուզում ես զանգի։ Եթե ես խնդրում եմ ձեզ, եթե կարաք այսօր գաք ստե, ես ինձ սաղ թևս փրթել եմ, գիշերը մինչև ժամը 3 ժամ ստե սկոռից խնդրում էր, որ տաներ կարեր, չեն թողել կարի։ Ուղղակի թողել եմ, կապել ա, գնացել ա։ Այսինքն դուք Պետք է սրստվել 4 ասեղ, երեկ սրստվել եմ 8 ասեղ։ Ում համար, ինչ որ ոչ մեկի համար։ Որ ինքը եկել ա ստե, իրանից առաջի օրվանից ա եկել, սիմպաթիաս չի բռնում, չի, դե ես եկել եմ քո հետ ամուսնանա, որ սիմպաթիաս բռնի, թե չբռնի։ Այսինքն այդ խնամքի կենտրոնի բուժքույրն ա, որ ըստ համապատասխան Բուժքույրը չի, ինքը մայրապետ ա, մայրապետ, էդի իրա գործն ա։ Անունը ո՞նց ա, մայիս, գիտեք իր։ Աշխեն։ Ասե, տիկի Քնարիկ, ստե էլի մարդ ա, ասենք էլի հարցեր ուներ ձեզի տալու, ես համարը կտամ, բայց Տվեք։ Եթե խնդրում եմ, հնարավոր լիներ այսօր գայիք ստե, ես ասեմ, որ ինձ դուս գրեն, ինձ տանեն։ Ես երեկ 4 ժամ չէ, ժամը 7-ից մինչև ժամը 1-ը մնալ եմ ճեղքի մեջ։ Սկոռին եկել ա, տեսել ա, ասում էր տանենք։ Այդ վաղ նոր սկսան, բերեք, բեր մաքրեք։ Դուք ինքնավնասման եք գնացել։ Հիմա դուք ինքնավնասման եք գնացել խնամքի կենտրոնում ու չեք է թողել, որ ձեզ կարեն։ Ահա, չեմ թողել կարեն, ուղղակի շատ խնդրեցին, ասին գոնե վիրակապ դնենք, վիրակապ դրել են, գնացել են։ Պարզ է։ Մարդիկ տեսան, որ կեղտի մեջ էի, ուզում էին այդպես տանեին, համ վիրակապ դնեին, համ էլ մաքրեին ինձի։ Որովհետև 4-5 ժամ մնացել եմ կեղտի մեջ։ Ասում է, ձեռներդ իրար ես տալի, արա։ Ինքնասիրության հարց ա։ Պարզ է, ես կբարձրաձայնեմ սա։ Ու հեսա մի հատ փորձեմ տեսնեմ, ինձի թույլ կտան, որ ես գամ խնամքի կենտրոն էլի, քանի որ ձեր մոտ խափանման միջոցի հարց կա, սա սովորական, այսինքն քաղաքացի չեք, խափանման միջոցի հարց կա, միգուցե բան լինի, բայց ես հեսա անպայման կբարձրաձայնեմ, որ խնամքի կենտրոնում ինքնավնասման ա գնացել, ինչ է կատարվում, ես այտենց բարձրաձայնեմ անպայման։ Ա, որովհետև ինքը, ես ուզում եմ իմանամ, թե տնօրենն ա որոշում, փոխտնօրենը, բժիշկը, թե բժշկուհին, ոչ թե մայրապետը որոշում։ Պարզ ա։ Ով ինչ պետք է անի, սիմպաթիա չի բռնում։ Դու տես, ես, դու ինձ սիմպաթիային բռնում ես, թե չէ, իրեն հայլում ես, չի տես, եկել ա ինձ սիմպաթիայից ա խոսում։ Շատ բարի, ես կբարձրաձայնեմ, Մայիս, դուք փորձեք հետևել էլի ընթացքին, լավ։ Եղավ, ես օրվա ընթացքում կզանգեմ ընթացքում, հա, էլի կարևոր բաներ կա, էլի։ Եղավ, Մայիս ջան, անփորձանք եղեք։ Շնորհակալություն։ Լավ, լավ։